հարգելի ինձ տվարող, կխնդրեի այնպիսի պայմաններ ապահովել, որպեսզի կարողանանք արտահայտենք, որտեղ դահլիճում աղմկում են։ Տիկին Պարտանջան, ես կխնդրեմ ձեր ֆրակցիայի ներկայացուցիչները օրակարգի վերաբերյալ ելույթները ունենան, իսկ եթե դուք քաղաքական ելույթներ եք ունենում, խնդրեմ նաև լիազորություններ ունեք, որ հրավիրեք մամուլի ասուլիս և ձեր խոսքը ասել, համոզված եմ, արդեն մեր իրավունքներին ինչպես կարտահայտվել, ես խնդրում եմ դուք ձեր պատասխանատվությունը։ Համոզված եմ, ներկաներին չի հետաքրքրում ձեր ելույթները, շարունակեք ձեր ելույթը, բայց խնդրում եմ օրակարգին վերաբերվող ելույթ ունեցեք։ Նորից պետք է ասենք, որ այդ մարդիկ կարող են ազատել այդ դահլիճը, այդ ամբողջը պատկանում։ Խնդրում եմ ելույթ ունեցողը շարունակի և օրակարգին համահունչ ելույթ ունենա, իր կարծիքը այդ օրակարգի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետությունից դուրս բնակվող Հայաստանի Հանրապետության մինչև 100,000 քաղաքացիներ պետք է ներկայացված լինեն խորհրդարանում իրենց պատգամավորով։ Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող բոլոր քաղաքացիների համար համապետական ընտրություններում ընտրելու իրավունքի ապահովում, ընտրատեղամասերի բացում և էլեկտրոնային քվեարկություն, քաղաքապետերի ուղիղ ընտրություններ, ավականու ընտրության պարզ համամասնական ընտրակարգ, նվազագույն շեմ մինչև 2.5%, 4 տարի ժամկետով։